ես Garlahian եղսիկնեմ, ես zombi կամի կարմատուհի եմ, տենց հաստացրել, որ բոլոր zombi փրկիչամուրները բոլորը սենց մի ձևի այլանդակ գեշոտ են, այլանդակ գեշ էլի, բայց գիտեք մի նայեք, որ ես այլանդակ եմ, ես հոգու խորքում շատ-շատ նրբիկ, նրբիկ շատ կնի կարմատուհի եմ, շատ-շատ բան, հա ինչ եմ ուզում խնդրել ձմեր պապիկից, պապիկ ձմերի ձմեր, ուզում խնդրեմ, որ նոր տարուն մի քիչ զեղչեր անես փրկիչի ջուջլամսի վրա էլ, մի քիչ զեղչ լինի, որ այդքան թանկ չլինի, որպեսզի մեզ բոլոր զոմբի կանանց գոնե մի կտոր հասնի, թե չէ այդ մարդը այդ քանի ջուջլանի է, որ բոլորս մեզ բավարարված զգակ, բավարարվենք, հասկանում եք, ուզում ենք բոլորի սեղանին էլ ջուջլամիս լինի, որ մենք ուտենք և ոնց որ բան էլ է, տենց ապուշ ծանկություններ կներեք, հանկած մարդու չասեք էլի, կարող հարևաններս իմանան խայտարակ լինեմ։